Եվ այսպես ուշադրություն մարդիկ օգտվելով այս դեղամիջոցից, որը կպցնում ես քո ոտքերի տակ, քնում եւ արթնանում ես եւ օրգանիզմդ մաքրվում է տոքսիններից, թունավոր նյութերից եւ դրա արդյունքում դու շահում ես եւ քո օրգանիզմը ամբողջությամբ վերականգնվում է, դեռ մի բան էլ թարմացած լավանում ես դու, շատեր հրաժարվեցին իրենց նախկին դեղերից, որոնք պարունակում էին իրենց մեջ քիմիա եւ վնասում էին մարդու օրգանիզմը, մի բան էլ բուժելու տեղը ավելի շատ խնդիրների առջև էին կանգնեցնում։ Իսկ հիմա ինչն է խնդիրը, եթե դու չես պատվիրել միջև այսօր այս դեղամիջոցը, սա քեզ համար լավագույն նվերն է քո հարազատների համար, ովքեր որ ունեն խնդիրներ, չեն կարողանում քնել, կամ ունեն խնդիրներ շարժողականության հետ կապված, կամ ունեն աղիքային ստամոքսային խնդիրներ, հայրեն շրջանառությունն է վատ, ախորժակն է վատ, նման խնդիրները լուծվում են այս խնամքի միջոցով։ Սա դեղամիջոց չէ, չի պարունակում որևէ քիմիա, սա խնամքի միջոց է, որը 1000 անգամ դեղամիջոց արժե։ Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն Թուրքիայում տեղի ունեցել ջրեղեղ, որը գրանցվել է Վանի տարածքում։ Վանա լճի մակարդակը բարձրացել է։ Վանա լճում ուսումնասիրությունների արդյունքում վերջին շրջանում հայտնաբերվեց ջրի տակ գտնվող գրեթե քաղաք, շինություններ, արձաններ, որոնք գտնվում էին Վանա լճի տակ։ Եվ այս լիճը հերթական անգամ ապացուցվեց, որ օգտագործվել է միշտ հայերի կողմից, այդտեղ եղել են միշտ հայեր։ Եվ խնդիրը նրանում է, որ այսօր Թուրքիան պատժվում է այն տարածքներում, որտեղ որ ժամանակին ապրել են հայեր, եւ այդ հայերը ստիպված են եղել լքել իրենց տարածքները, ինչպես այսօր Ղարաբաղցիները դուրս եկան Ղարաբաղից, Ղարաբաղը անձնելով ադրբեջանցներին, այնպես էլ ցեղասպանության ժամանակ, երբ որ Թուրքերի գործողությունների արդյունքում հայաթափվեց արևմտյան Հայաստանը, այդ տարածքներում այսօր թուրքերը չեն կարողանում ապրել։ Եվ եթե այսօր այդ տարածքներում ման գաս, թուրք գրեթե չես գտնի, քրդեր են ապրում, թուրքերը այդտեղ դժբախտ են, հայերի տարածքում թուրքերը դժբախտ են, միշտ լինում է աղետներ, եթե լինում է երկրաշարժեր, լինում է այդ տարածքներում, եթե լինում է ջրեղեղներ, լինում է այդ տարածքներում, ու նմանատիպ աղետները շարունակական բնույթ են կրում, տուժում են քրդերը։ Դե հիմա ով որ ապրում այդտեղ, պետքա բա տուժի, որովհետև միլիոն ու կես անմեղ մարդու այրուն է թափվել այդ հողի վրա, բնականաբար անիծված հող է, ինչպես որ նաև անիծված հող է Լեռնային Ղարաբաղը, անիծվածը թե հայերի կողմից, թե ադրբեջանցների կողմից, որովհետև ինչքան զոհ տվել է Հայաստանը, այնքան զոհ եւ կրկնակի ավել տվել է Ադրբեջանը, թե զինվորականության շրջանակներում եւ թե խաղաղ բնակիչների շրջանակներում Հայաստանը եւ Ադրբեջանը այդ հողի վրա հազարավոր զոհեր են տվել։ Հետեւաբար, ինչպես չվայելեց այդ հողը Ղարաբաղցին, Ղարաբաղի հայությունը, այնպես էլ այդ հողը չի վայելելու Ադրբեջանը, ինչքան էլ Ալիևը վերի բնակեցնի ադրբեջանցներով, թալիշներով եւ այլն եւ այլն, այդ հողերը իրենք չեն վայելելու, կառուցում են կային քաղաքներ, օրինակ Աղդամ քաղաքը մեր ժամանակում ավերված, գրեթե այնտեղ ոչ մի բան չկար, այսօր գեղեցիկ թաղամասեր են սարքել նոր մշակույթային ձևով, ոչով նույնիսկ նման թաղամասեր այսօր ման գաս Երևանում չես գտնի, բայց Ալիևը բերել Աղդամում, որտեղ որ փոշուց, քարից բացի ոչ մի բան չկար, թաղամասեր է գցել, գեղեցիկ, ամեն ինչով համապատասխանում է ժամանակակից ստանդարտներին, այսօր որ Երևանում ման գաս այդպեսի թաղամաս չես գտնի։ Մարդը միլիարդներ է դնում Ղարաբաղը սարքում, բայց այդ միլիարդները ինքը չի վայելելու եւ չեն վայելելու Ղարաբաղում ապրող ցանկացած ազգություն, ուզում է լինի ադրբեջանցի, թուրք, թալիշ, եզդի, ով ուզում է լինի, չի վայելելու։ Բայց այստեղ ունենք արձանագրում, որ մենք 30 տարի Ղարաբաղին նվիրված փողերը լափել ենք, մեր ղեկավարությունները, Ղարաբաղի ղեկավարությունները պատասխանատու բոլոր մարմինները եղել են կաշառակեր, թալանչիներ, այսօր Ալիևը թալանչի լինելով հանդերձ, մարդասպան սրիկա լինելով հանդերձ, ով որ մահապատժի արժանի, փոշու վրա, Աղդամի վրա կառուցումա քաղաք, եւ այդ քաղաքը պետքա
համապատասխանի միջազգային ստանդարտներին։ Էսա մեր տարբերությունը, որ դու քո հողը չես հարգել այնքան, որ այդ հողի վրա նույնիսկ փող չես ուզեցել ծախսես։ Իրադարձություններ են տեղի ունեցել Ադրբեջանում, որոնք կարող են հանգեցնել ազգամիջյան ռազմական բախումների։ Ադրբեջանի կառավարությունը սկսել է բնակեցնել Լեռնային Ղարաբաղի գրավված տարածքներ և իր բնակիչներին բաժանում է այդ տարածքներում տներ։ Օրինակ, Աղդամում տուն ստացողը բողոքում է, որ ինքը պետք է ապրի Ստեփանակերտում կամ Շուշիում, Շուշին իրենք շատ են սիրում, ի դեպ, Շուշիում հայկական ամեն ինչը ոչնչացված է և կառուցվել են 5 աստղանի հյուրանոցներ, որպեսզի ադրբեջանցները գնան, թուրքերը գնան ու տեսնեն, թե ինչ են գրավել 20 թվականին այդ հարստությունը վայել են։ Միջև չկործնես, իհարկե չես հասկանա, թե ինչ ես կործրել։ Մենք ունենք Լեռնային Ղարաբաղ, որը 30 տարի թալանի արդյունքում չկարողացան 20 թվականին պահել։ Ադրբեջանը տեսնում էր, քո տնտեսությունը ոչնչացվում է, դու չունես ոչ մի բան, մի սփյուրք ունես, այդ սփյուրքին այնքան կթեցիր, այդ սփյուրքը ասեց, էլ փող չեմ տալիս, գնացեք գրողի ծոցը, դուք այդ փողերը լափում եք, գալիս տեսնում այդ սփյուրքի հայը լիսկան դղյակում ապրում, Սերժի ախպերները դղյակներում են ապրում միլիոնները իրենց տակը, ապրում են դղյակներում սովորական պատգամավորներ, ովքեր որ բոմժեին դարձել են միլիարդատեր, ում հաշվին չգիտես ու մի բան էլ փող են ուզում, գնացեք այդ մարդկանց ունեցվածքի աղբյուրը բացահայտեք, ինչ փող սփյուրքից։ Մուրացկանի պես Հայաստանը երկար տարիներ փող ա մուրացել սփյուրքից, լավ էդ փողերը բերեք ծախսեիք Հայաստանի ժողովրդի բարեկեցության համար։ Մինչև այսօր ասֆալտ չի տեսել Հայաստանի տարբեր քաղաքներ ու գյուղեր։ 18 թվականից հետո փառք Աստծո Նիկոլ Փաշինյանը կարողացավ այդ ամեն ինչը ապահովել ժողովրդի համար։ Եթե չլիներ 20 թվականի պատերազմը, Հայաստանը այս վիճակին չէր լինի, Հայաստանը այնքան զարգացած պետություն կդառնար այս 5 տարիների ընթացքում, որ կողքի պետությունները նայելու և զարմանալու են, նաև նախանձելու էին մեզ վրա, որովհետև տարի ու կեսում կարողացել էինք հասնել մեծ արդյունքների և դեռ մի բան էլ առաջ էինք գնալու, Ադրբեջանը նկատելով Հայաստանի կողմից այդ առաջընթացը սկսեց լայնամասշտաբ պատերազմ նաև դադարեցնելու համար Հայաստանի զարգացումը, բանակը այնքան էր զինվում, որ Ադրբեջանը տեսավ այդ ամեն ինչը, ասեց, եթե ես հիմա չսկսեմ պատերազմ, մի քանի տարի հետո իմ համար դժվար է լինելու նույնիսկ 10 կրակոց հայերի ուղղությամբ կրակել։ Ինչու 30 տարի Ադրբեջանը չէր սկսում պատերազմ, որովհետև բանակցություններում Ադրբեջանին ասել են, մենք քեզ հող ենք տալու։ Ադրբեջանին ձեռք չէր տալիս այդ հողը վերցնել, մի բան էլ պատերազմ ատել, Ադրբեջանին ձեռք էր տալիս գնալ բանակցություններով վերցնել հողեր և դրանով վերջացվել ամեն ինչ, բայց Ադրբեջանին մենք խաբեցինք, խաբեց Սերժ Սարգսյանը, խաբեց նրանից առաջ ու նրանից հետո եղած արգորս նախարարները, խաբեցին Ալիևին, որի պատճառով սկսվեց ռազմական մեծ բախումներ։ 20 թվականի պատերազմը Ադրբեջանին իհարկե հաղթանակի բերեց, բայց այսօր ադրբեջանցները իրար են ուտում մեծ ազգամիջյան բախումները, ես Աղդամում չեմ ապրի, ես գոնե ուզում եմ Շուշիում կամ Ստեփանակերտում ապրեմ, եթե նրանց այդտեղ տուն եք տվել, ինձ էլ պետք է այդտեղ տուն տաք, այսպիսի խոսակցություններ են պտտվում ադրբեջանական հասարակության մեջ և նկատելի է, որ ոչ Ստեփանակերտում, ոչ Շուշիում, ոչ էլ Աղդամում ադրբեջանցի չի ապրելու երբեք։